Ինչքան խաղող է մթերվել մինչև այսօր, ինչպես է ընթանում մթերումը, վարչապետ Հովիկ Աբրահամյանին հետաքրքրող հարցերին գյուղատնտեսության նախարարն է պատասխանում։ Հայաստանի Հանրապետությունում այսօր ունենք 49 մթերող կազմակերպություններ, որոնցից ուրեմն 32-ը արդեն մթերման աշխատանքները սկսված է։ Այսօրվա վիճակով մթերվել է 80,000 տոննա խաղող։ Գյուղնախարարի տվյալով այս տարի արտադրված խաղողի ծավալը 30%-ով ավելի է անցած տարվանից։ 2014-ին արտադրվել էր 281,000 տոննա, իսկ այս տարի 300,000։ Գյուղնախարարը տեղեկացրեց, որ Վայոց ձորի մարզում մթերումը չի սկսվել։ Այնտեղ խաղողի շաքարայնությունը պահանջվող մակարդակի չի հասել։ Գյուղնախարարը ևս մեկ անգամ պնդեց, խաղողի մթերման խոչընդոտ կհաղթահարվեն։ Օրորի մթերողների թիվը ավելանում է եւ ես հաստատ համոզված եմ, թեկուզ եղած դժվարություններով հանդես մենք մթերումները նորմալ անցկացնելու ենք։ Խնդրում եմ իրականացնել ԱՄՆ-ի հետևական աշխատանքը, եթե հարցնի մենք պատրաստ ենք աջակցելու։ Բարձրագույն ուսումնական հաստատություններ ընդունված եւ ընտանիքների անապահովության սահմանային միավորից բարձր միավորներ ունեցող առաջին կուրսի մոտ 350 ուսանողներ ուսման վճարի մասնակի փոխհատուցում կստանան պետությունից ուսանողական նպաստի ձևով։ Տարեկան մոտ 350 առաջին կուրսի ուսանող հնարավորություն կունենա իր բարձրագույն կրթությունը ստանալ պետության աջակցությամբ։ Հատուկ ուզում շեշտել, որ այս որոշումը ընդհանուր քաղաքականության մասն է, որի վերջնական նպատակը մեր լավ ուսանողների համար բարձրագույն կրթության մատչելիության ապահովումն է։ Այս տարվա հունվարի 1-ից բարձրացվել են նաև գիտաշխատողների հավելավճարները։ Գիտությունների դոկտորին կվճարվի 50,000 դրամ, գիտությունների թեկնածուին 25,000 դրամ, նախկինում սահմանված 20,000 և 10,000 դրամի փոխարեն։ Կառավարությունը 2016 թվականից կբարձրացնի դատախազների աշխատավարձը։ Արդարադատության նախարար Արփինե Հովանեսյանը նշեց, որ այդպիսով կվերացվի դատախազության համակարգի ու քնչական կոմիտեի աշխատավարձերի անհավասարությունը։ Առաջարկվում է վերացնել այս անհամապատասխանությունը եւ սահմանել այլ դրույքաչափեր։ Քաղաքաշինության նախարար Նարեկ Սարգսյանն առաջարկեց առանձնացնել փոքր կենտրոնի եւ դրա անմիջական սահմաններում ընդգրկված տարածքը, որպես ազգային կարեւորություն ունեցող հատուկ եւ լրացուցիչ պայմաններով կառուցապատ տարածք։ Օրենքը պարտադրում է այս հետև Երևանի փոքր կենտրոնի համար ունենալ առանձին քաղաքաշինական փաստաթուղթ, նախ ունենալ կենտրոնի կառուցապատման ռազմավարությունը, որը պետք է հաստատի Հայաստանի Հանրապետության կառավարությունը, ինչպես նաև ունենալ կենտրոնի մանրամասն գոտևորման նախագիծը։ Կառավարության նիստից հետո լրագրողների հետ հանդիպեց Էկոնոմիկայի նախարար Կարեն Ճշմարիտյանը։ Նա հայտնեց, որ Չինաստանը ներգրավելու է Իրան-Հայաստան երկաթգծի կառուցման ծրագրին։ Ուսումնասիրեն տեխնիկա-տնտեսական հիմնավորումները, ուսումնասիրեն այն ապրանքների ծավալը, որոնք այդ երկաթգծով կարող են գալ։ Միևնույն ժամանակ նշվեց, որ սա մետաքսի մեծ ճանապարհի կոնկրետ եւ պատմական հատվածներ եւ հետագայում զարգացնելու առումով։ Կարեն Ճշմարիտյանը տեղեկացրեց նաեւ, որ Չինաստանը հետաքրքրված է քաղավիացիայի շահագործման, հյուսիս-հարավ մայրուղու կառուցման հարցերում։ Չինական կողմը պատրաստ է նաեւ նոր տեխնոլոգիաներ ներմուծել Հայաստան։ Նաիրի Մուրադյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։